Անունը պիտի լինի հայկական անուն։ Օրինակ ի՞նչ։ Օրինակ, Դիլիջան, Գեղարդ, Ուձուն, Հաղպատ։ Ջիվան, մենք երեխա ենք ունենում, ոչ թե տեսարժան վայր։ Տղա ա, թե աղջիկ։ Տղա։ Հայ ջան, հայ տղա ա ծնվելու, տո ես դրա պորտալար այս սպագետի նման քաշեմ ներս անեմ։ Ջիվան, անուկը սատկնի այս։ Էս ինչ ժողով ա։ Էս իսնիշկա պսիխիչկա երեխա ա ունենում, անունն ենք ուզում որոշենք։ Դու չունես անուն առաջարկելու, այ դուրալի։ Բա էսա մտածեմ։ Ծո սայլուկն չի դու է կրնաս մտածես։ Դե որ երեխա անունը որոշեք, ինձ կանչեք, բլագասլավիտ անեմ։ Եկեք երեխա անուն դնենք ԱԼՄԳԴ։ Ի՞նչ։ ԱԼՄԳԴ։ Ցնդել ես, Ազատ, էդ ի՞նչ տխմար անուն ա։ Բոլորիս անունների առաջի տառերն ա։ Չէ։ Ուրեմն եկեք երեխա անունը դնենք խորոված։ Ազատ, ինչի համար խորոված։ Որ մեր տունը միշտ խորոված լինի։ Ազատ, իսկ կարող ա քո անունը փոխենք, դնենք լվացքի փոշի, որ գոնե մի օգուտ տաս։ Մեկը ինձ չեք լսում։ Ավելի լավ ա գնամ բակի շների հետ անծանոթ մեքենաների վրա հաչալով վազեմ։